Գիտեք, լուր ունեմ ձեզ համար, չգիտեմ լավ թե վատ, բայց Աստված իրականում որդի ունի եւ Աստծո որդու անունը Հիսուս Քրիստոս է։ Եւ ամբողջ քրիստոնեական ուսմունքը կառուցված է հենց դրա վրա, Նոր Կտակարանը հենց դրա մասին է, որ ինչպես ծնվեց Աստծո որդին եւ ինչու ծնվեց։ Հիսուս Քրիստոսը ինձ համար ոչ միայն Աստված է եւ Աստծո որդի, Հիսուս Քրիստոսը ինձ համար իդեալ է։ Ես ապրում եմ Հիսուս Քրիստոսով եւ ես հավատում եմ, որ Հիսուս Քրիստոսը ինձ առաջնորդում է, ես չգիտեմ ինչքանով եմ կարողանում առաջնորդվել, ցավոք ես չեմ կարող, ես մեղավոր մարդ եմ, բոլոր մարդիկ մեղավոր են, ես առավել եւս, բայց որ Հիսուս Քրիստոսը ինձ համար բացարձակ արժեք է, ես նախկինում առիթ ունեցել եմ ասելու, ես կարծում եմ, որ իմ կյանքը փոխվել է այն ժամանակ, երբ ես բացել եմ Նոր Կտակարանի առաջին էջը։